Բատոնով մեր մասին ռոդեսած սատեստացիո կոմիսիս շեմատգարանում թամջդոմարիս դասախելեված է իխո սավուբարի, դատքոյն կանդիդատուրած չույն ակտիվ ատվարի դա ուչուրետ չույն ուախրակցիամ կոլեգիալու Չույն մաշին դավապեկցիր է չույնի պոզիցիարով, չույն կոնդասուվիլի մոնացիլով ամիգույխով կոմիսիս մուշալու բաշի։ Մի ուղէ դավատ ամիսատ գես չույն ծարգոտ գինամ կոմիսիս շեմատ գյունլովա, ռոմելից պենի Հեսաց միտխովտ իմասրոմ, չվեն ու արդ իս պոլիտիկուրի ձալ արումոսաց ոզիդաց համետնա պրոցենտ մատ, ոզիդատով խոզավատով պրոցենտ մատ դավոճիրա, չվենի կաղաքիս մոսախլերովիս պարիտա, չվեն պրակտիկուլ Չույնակ ոլաս ծարմոգ միտ գինես բատոնելով շեմ ադգելովա ամադամիան էր միստամ էր պրակտիկուլատ որի որադամիան թանշել է բեորի շանիշնահատնում ես մագրամ, ես արիս իս կոմիսի չեմ ուզգունովա, ռոմելից պրակտիկուլատ Հատոմ արիքնա գատալիսներ ուլ չույն թոնա, ամազեց պասուղի բա ինտերես էպս դա Հատոմ արա ծարմոր գենիլի կոմիսիաշի, լիուս ամաս դու Հատոմ վերիքնեբա, ես կոմիսիա մի ուկեր ձոյվելի, նասայց մու գաղսենևթ, Դա պլիուս համաս դա ումատով իս զղարի ռոմելից շեիք նազգած ոմուզատ խումեց հոցեն դիան ուղ զղարի պրակտիկուլակ թու իմաս գավիտովալից դեպ դրած տղես միվիղեպտ, ան կոմիսի շեմատ գինլովազ է իկնևա դամոգի դեպուլի, հած տղեսղթե բավրոտ, էրդերդիկ իդամ նշնովով անձակրին։ Այդ պրով կավ շիրեմի, կարգիտ, գասագեպի արոմ, առասամթավրով որգանիսացիև դա մեր համաստան չեն իշնով մեկնելոդա, մաշին ռոտեսաց դղես չույն կավուսակ ծակմավուծ արմատեպուլի առասամտավորուկ որգանիսացիևի, Սայրթասյովցյով ամջուրայալով ասակարթոլո, ախալգազդեի ուրիստա ասոցիացիա, անդրոս մատիկ վերդի սավլի, թումդաց իսրոմ աթինատի կոնգրետուլա դեսադամիան էր միստորետան մի մարդուլ էր դուշավույին, սակմանը ծարմատելուլա դուշավույին դար ատո արի կնա դա ուշալ չետավազելուլի ամադամիան էր կոմիսիաշի մունածիլովա թու առասամտավորով որգանիսացի էր իխո սաղուբարի։ Եխա մեր ատինատիվի գուլ իսպեմ ագրամ մեր որես հատ չէ խեպա, եխա մեր ավդանելի այխոս առասամթարով ուբեր միտան ծարվոտ գենիլի կոմիսի աշի դա Սայրթասյովցյով կամջորալու բարիխոս արմոնդ գենիլի ես արիս միկարձովեպա Այմիտորով մեր ավդանելի աս ավամ միուխետավատ միզնամի չեմ պատիվիսը միսա, իս իխոս կատուլ յոցնեմիս ախթյորում խարդաճույս, այդ սարչմնու, պրակտիկուլած սարչմնու շտաբիս ծեուրի, հեվասխային դրավաս հատ չէ խեպա, ձալիան դիտի պատիվիսը միս դա չեմի մաստան էրտատ, ոտխիցրի տանանչում որիս մի ուխետավատ գավուգեբարի է, ռանիշնի չէ երջամ էր խային դրավաս կանդիտատուրակ, նու գուլորդավատ գուլորդավաս անգարիշ ալդեպուլ է այկ ամպոլիտիկուրի օրգանիսացիս միար պրակտիկուլատ կոմիսիա դա կոմպլեկտեպուլի այսերով դղես չվեն միվիղերդ իմ սուրած հազեց չվեն ակտիվուրած ծավուրով դամխինս գանուալու բաշի, հատոմ արմուգեցի, բատոմ վերա բիմի սաշվալի բարում մոնացիլով ամիտղով ամկոմիսիս մուշավու բաշի, դա թու արգուածիլով դղեսաց մուշավու դամքիրոյելի ստատուսիտ մային չեմ ոգուշուատ, իմ եմ եպ զշեխը դրեպցեր, ոմ ոսես կեն աձարմոյով կին ադամիանրեպտան մինց տեստիր է աս գայիրից։ Չույն սորգանիզացիա սախսեստի պոզիցիարով սախպուրս ա Չույն ռայոնիս սակրեմուլով չեմ ուղթավազարով, խույսուպլեպիս գարիշի տավագուրդը չեմ ուղթավազարով, խույսուպլեպիս գարիշի տավագուրդը դավթախթի չույն ամաստա, թույ գիվ է չեմ ուղթավազի բեկնիմա, կալակտեն Ադամ մեծ ունետ ամ կոմիսիս ուբիեկտուրովա, կոմպետենտուրովա, թուղիրսե ուղովա, հավոցիլեպլատ այսապեպա եմ շետեկուզեր, ումնսաց ռոմելից անում ուսակով կորսով պրոցեսիս է, ռոմելի պրոցեսից ծին գելու դետաչու են,
და მე ვფიქრობ რომ ჩვენ ეს გამოცდა უნდა ჩავაბაროთ ძალიან მაღალ დონეზე მაქსიმალური ობიექტურობით და კომისია ამ შემადგენლობით სწორედ შეძლებს რომ ეს კონკურსი მაქსიმალურად გამჭვირვალეთ და მაქსიმალურად ობიექტურად ჩაატაროს. არც ის არის გასაკვირი ნებისმიერ შემადგენლობის შემთხვევაში გონებრივი ექნებოდა რომელიმე პოლიტიკური ძალის ან პოლიტიკური გემოვნების ან პიროვნული გემოვნების მქონე ადამიანის მხრიდან გარკვეული სხვა მოსაზრება და ამიტომ მე ვფიქრობ რომ ამ თემაზე სხვა კომენტარს მე ვერ გავაკეთებ. მე ვფიქრობ რომ რაიმე შეფერხება მონიტორინგის განხორციელების პროცესში არათუ საკრებულოს არამედ ნებისმიერ დაინტერესებულ არასამთავრობო ორგანიზაციას მიუღია.